Դե մարդիկ կան, որ ճամփորդում են, որ համերգների գնան, ինչպես մենք մարդիկ կան, որ ճամփորդում են, որովհետև պարզապես չեն կարող չճամփորդել, եւ կա մարդ, որը ճամփորդում է, որ գտնի գանձեր, եւ այդ մարդը հենց հիմա մեր տաղավարում է, սիրով ներկայացնում ենք դերասան, հաղորդավար, արդեն նաեւ ծովահեն Էվա Խաչատրյան, բարի լույս։ Բարի լույս, Էվա։ Խոսել ենք նոր հաղորդման մասին, առաջին ալիքը ներկայացնում է նոր նախագիծ այս եթերաշրջանում, նախ պատմենք ինչպես ծնվեց գաղափարը, ինչպես իրականացավ։ Եթե չեմ սխալվում, գաղափարի հեղինակը Աշոտ Փարսյանն է եւ ոչ միայն, եւ գաղափարը ծնվել են դեռ շատ վաղուց իր մոտ, երբ հանդիպել են առաջին անգամ Արվինի հետ Հայաստանում։ Եվ այդտեղից, երբ Արվինը պատմել է, որ մեծ ճանապարհորդություն արել Բերմունդյան հեռանկյունով, հասել է դեպի Լավ է, որ դուրս է եկել Բերմունդյան հեռանկյունից, որովհետև մարդիկ սովորաբար իհարկե մոտակայքով ոչ, այո, մոտակայքով, բայց թե ոնց ոչ հենց Գիզակետում չի եղել, բայց ելի վտանգավոր մեծ ճանապարհորդություն արել իր Արագաստանով եւ բավականին բարդ ճանապարով հաղթարել է շատ մեծ հեռավորություն, այդտեղից ծնվել է միտքը, որ կարելի է անել պրոյեկտ, սկզբից մտածում էին օվկիանոսային, հետո դարձավ ծովային։ Հենց իմացա, որ նաև իմ տեխնասությունն է քննարկվում պրոյեկտի հետ, երջանկությունից թրվռում էի, շատ լավ արձագանքեցի հենց առաջին վարկյանից, չնայած որ վտանգավոր էր թվում եւ բոլորը ասում էին՝ «Գիժես, ինչի ես համաձայնում, դա շատ վտանգավոր է» եւ այլն։ Բայց ես էստեղ եմ եւ երջանիկ եմ, որ հենց ես եղա այն մարդով մեկնեց այդ ճանապարհորդությանը։ Իհարկե գանձեր չեմ ասի գտել ենք թե չէ։ Դե չգիտենք, եթե գտնեիր, կլինեիր տաղավարում, թե որտեղ հանդիպանալ ընդհանրապես, չէ՞, իմ այստեղ լինելը։ Բայց նաեւ եթե չգտներ, արդյոք այսքան երջանիկ կլիներ, պետք է գուշակեր, էլի։ Ինձ համար ամենատպավորիչը եղել է իմ եւ Արվինի կենցաղը, որը դուք իրականում չեք տեսնում։ Ցավոք, որովհետև այդ հատվածներում նկարահանումներ չէին տեղի ունենում, բայց դու մեր տաղավարում ես եւ այսօր կպատմես բոլոր մանրամասները։ Ես անպայման կուզեմ իր մասին խոսել, հետաքրքիր մարդ, որը ինչ որ մի կետում 10-13 տարի առաջ, եթե ոչ ավել, որոշել է, որ ինքը մենակ մարդ է, վերցրել է մի ուսապարկ եւ սկսել է ճանապարհորդել ոդկով։ Եղել է շատ տարբեր երկրներում, զբաղվել է շատ տարբեր գործերով, սկսած զարդեր պատրաստելուց մինչև տուրիստական գործակալության, ինչ են ասում, այդ օպերատոր, այո, եւ մի խոսքով շատ բաներ է արել, անհավանական եւ հավանական, եւ վերջում ծովից հանել է մի կիսախորտակված մի նավ, նորոգել է ինքնուրույն եւ դուրս է եկել բաց ծով։ Եվ արդեն 10 տարի ապրում է այդ իր նորոգած նավի վրա, իհարկե հետո փոխել է երկրորդը, ավելի լավն է իր նշելով։ Էլի կառուցել է թե գնել է արդեն։ Այո, ծովից կիսախորտակված հանում է, ամբողջությամբ նորոգում է նավը, այսինքն այդտեղ շարժիչ, փայտեր, ամեն ինչ, ամեն ինչի գործ կարողանում անել, եւ արդեն 10 տարի է բնակվում այդ նավի վրա, նավարկում է միակ հայ նավաստինը, որը հայկական դրոշով նավարկում է եւ միշտ զարմանալի մանկի խոսքեր էինք լսում, երբ «Օ, բան, այդ տեսնում էին դրոշակը», անպայման հարցնում էին ինչ դրոշ է, եւ ինքն էլ շատ, ես ոնց հասկացա, սիրվում է նավաստիների կողմից, որովհետեւ նախ գիտակ է, մարդը մոտ է, բայց ինչը չստացվեց մեր մոտ։ Ինչու՞։ Որովհետեւ ես իր նավում հայտնվեցի բազմաշինականության մեջ։ Չէ, մեծ ճամպրուկով, որը իր նավի մեջ չէր տեղավորվում, գույնս գույն շորերով, տարբեր լուքերով, կրեմներով, օծանելիքներով, բազմաթիվ բաներով, ինչ ինքը հերքումա չի ընդունում, բացարձակ չի սիրում պլաստիկը, սա Արվինի նավը չի դեպ, սա Իանի նավն է, որի վրա ապրում էր մեր նկարահանող թիմը, հետագայում նաև ես, որովհետև մենք վիճեցինք եւ ես լքեցի Արվինի նավը, ինչ որ մի հատվածում նկարահանումների։ Թե կտեսնենք դա դեր էպիզոդներում։ Ուզում եի էտ ասել, դժվար դա տեսնեք, որտեվ կադրից դուրս է մնացել։ Միրբայ, դա նշանակում է, որ սցենարով չեք վիճել։
Ոչ, իսկապես վիճել եք։ Սցենարով չէր մեծ հաշվով, կար գիծ, որի շուրջ կառուցվել էր պրոյեկտը, բայց մնացած ամեն ինչ պետք է լիներ ճիշտ պահին, ճիշտ ժամանակին, ճիշտ իրավիճակում։ Ավելի հետաքրքիր է, ինչու եք վիճել։ Վիճել ենք, որովհետև մենք տարբեր հայացքներ ունենք, ես բարդ էի ընտել անում իր փոքրիկ նավի մեջ ապրելուն առհասարակ, և նաև ես գնացել էի նկարահանման, այսինքն ես դերասանուհի եմ, ես գնացել էի շատ լուքերով, շատ պատրաստված, ամեն օր մի թեթև անում էի գրիմ, բան ինչը իրեն ուղակի հունից անում էր, տանել չէր կարողանում գրիմը, ասում էր, ինչ Instagram-ը, վիդեոբլոգինգը, ինչ պետք ունես այս ջրի նավի վրա, այսքան բան է սկսում էր այսին, բան է սենց բարկանում էր, հիմա ասում է մատը սենց հայմ փոս կնգնի, բան չէ սենց անդա բան էր խոսում, հետո մի օր օծանելիքս կոտրվեց նավարկումների ժամանակ, նավը 45 և ավել աստիճանով թեքվում է, այսինքն նավի մի եզրը ջրինը հավասարվում։ Եվ այդ ընթացքում ինչ կա մի կողմից տեղափոխվում է մյուս կողմ։ Եվ այդ ընթացքում իմ ամբողջ իրերը թափվել էին, շպար և այլն այդ տեսակ իրեր, օծանելիքներ, և մեկը կոտրվել էր ու ամբողջ նավով այդ օծանելիքի հետ։ Ույր, որ ինքը ատում է, ինձ լվում է, եթե նույն տրամաբանությամբ։ Ահա, որ շատ վիճեցինք, հետո ես ինքոն խոսեց, մինչև ապակինեց մեկը իմ ոտքը վնասեց, հետո նաև իրանը, մի խոսքով ամեն օր այդպես վեճեր, ինքը զանգում էր պրոդյուսերին, ասում էր, «Էս սատանային իմ նավից տարեք»։ Մի խոսքով մի օր ես որոշեցի ամեն դեպքում հավաքել իրերս և լքել իր նավը։ Եվ վերջ։ Չէ, իրականում նկարահանումներին գնում է իր նավ։ Հիմա խոսում եք թե… Այո, վեճից հետո մենք ավելի ընկերացանք իրականում, երբ ես տեղափոխվեցի մյուս նավ, որտեղ ամեն ինչ ավելի հարմարավետ էր, ես ունեի իմ սենյակը, ոչ մեկ չէր բողոքում, ջրի քանակից օգտագործման մազերից, լվացվելուց, լողանալուց, ոչինչ չէր բողոքում։ Հաստատ բողոքում էր նաև ջրի օգտագործումը։ Ջրի քանակը նավի վրա ամեն մեկիս համար, ի սկզբանե լիցքավորելուց հետո 150 լիտր էր, այսինքն դա պետք էր բավականացնել ամբողջ ընթացքում, մինչև էլիկ ունենենք հնարավորություն լիցքավորվելու։ Դե ես ունեի շատ մազեր, չափից շատ, լողանալու ընթացքում մի քանի բան պրոցեդուրաներ և այլն, ինչը իր նավի վրա հնարավոր չէր իրականացնել, որտեվ նախ լողանալու տեղը վերևում էր, այսինքն եթե լողանում ես, ես տեսնում եմ բոլորը, շրջապատում գտնվող բոլոր նավաստիները, նավարկման ընթացքում դա հնարավոր չի իրականացնել, մի խոսքով ամեն բան բարձր էր, և ես անդադար իրեն ուզում էի բացատրել, որ ես չեմ եկել քեզ հետ իսկապես նավաստի դառնալու, ես եկել եմ պրոյեկտի շրջանակներում ես ամենը իրականացնելու, իսկ ինքը միևնույն է, այսքան պլաստիկ ես բերել, նավի վրա գործանել չգիտես, կապ-կապել չգիտես, դու ինչ նավաստի ես, դու… Բայց սովորեցիր այդ ամենը։ Ինչ-որ մի պահ արդեն թողնում էր, որ ես բարձրացնեի առագաստները, և դա երևի ամենաերջանիկ օրն էր ինձ համար, որովհետև մի պահ ինձ համար իսկապես երջանկություն էր սովորել և կարողանալ առագաստանավը շարժել, կարողանալ ինչ-որ բան անել այդ նավի հետ, և ինչ-որ մի պահի ստացվեց դա։ Եվա, իրականում էպիզոդում հենց առաջին, մենք տեսնում ենք ձեր պատմությունը, առօրյայի մի օրինակությունից կարծես ինչ-որ հոգնած, նոր բանի ցանկությամբ ու այդ երազանքով ճանապարհությամբ դեպի ծովը, այն ինչին դուք սպասում էիք այդ փորձառությունը ունեցաք։ Այո, միանշանակ։ Դե մի ամիս նավային կյանքով ապրել բավականին բարդ բան է, ինչն իրա հետ բերում է և ֆիզիկական պատրաստվածություն, և առողջ քուն, ինչը ես չունեի, ինչ շատ ուրախացնում եմ, ես արթնանում էինք, ժամը 5-ին արթնանում էինք, 5-ից սկսում էինք աշխատել, որտև ծովային կյանքում… Այո, լրիվ այլ է, իրենք շատ շուտ են արթնանում, իրենց մոտ ժամը 1-ին ցերեկը փակվում է բոլոր խանութները, որովհետև մինչ այդ բոլորը հասցնում են անել ամեն ինչ։ Եվ շատ դժվար էր ինչ-ինչ տեղերում նույնիսկ կսնվելու ռեստորան կամ այլ բան գտնել, ժամը 5-ին-6-ին ուղղակի մահացած էր քաղաքը, որովհետև բոլորը հասցրել էին ապրել, վայելել, ամեն ինչ անել։ Երևի թե միայն Մարտինիկում էր, որ գիշերային կյանքը ակտիվ էր, այնտեղ նույնիսկ ռեգի համերգին մասնակցեցի, մի խոսքով փորփրեցի կղզիները, տեսնե ինչ հետաքրքրություններ ունեն, ինչ կյանքով են ապրում, այնտեղ ապրում են հիմնականում սևամորթներ, շատ սիրուն տղամարդիկ, բայց շատ գերկանայք,
Ինչի հատիկ նշեցի տղամարդիկ, որտեղ տղամարդիկ շատ ավելի հետաքրքիր արտաքին են, հիմնականում հանդիպում են Կապուտաչա և Սևամորթ կամ կանաչ աչկերով Սևամորթներ, շատ հետաքրքիր, կանանց մեջ էլ իհարկե կային գեղեցիկներ, բայց հիմնականում գերեին, չափի շատ գերեին։ Ամեն ինչ ուսումնասիրել եմ, կյանքս դրիվ այսպես 180 աստիճանով փոխվել էր, դա երկրորդ նավաստին, որ գտանք Պատրիկը, շատ փոխեց մեր առօրյան, ձկնորս էր, շատ ուժեղ նավաստի էր, 75 տարեկան մարդ էր, ոչինչով չէր տարբերվում 25 տարեկան ավյունով լցված երիտասարդից, թռնում էր այս նավից այն նավը, հենց ասում էի կոկոս եմ սիրում, մի 100 հատ կոկոս էր քաղում բերում, ձկներ էր որսում տարբեր ձևի, ամեն օր ուտում էինք համով ձկներ, մի խոսքով այսպես, չգիտեմ, քաղել ծառից, մանգոն սնվել, բնությանը մոտ լինել, անվերջ քայլել միայն ոտաբոբիկ մեկ ամիս շարունակ, մի տեսակ սենց դառնում ես բնությանը ծուլված, բնությունից սենց դուրս եկած մեկը։ Այդո վերադառնալը դժվար չէր, վերադառնալը ու նորից լինել դերասանուհի երկար ժամանակով։ Դժվար էր, անկեղծ, դժվար էր, միտքս ենտեղ էր, սիրտս ենտեղ էր, հոգիս ենտեղ էր, անթատ ուզում է իրան զանգե ետ շրջանում ինձ հետ կրված էր, մի քանի օր առաջ ենք զրուցել, վերջապես հասկացանք, որ էլ կիսելու, գրվելու ոչինչ չկա, երևի։ Այսօր էլ եթերից հետո կզանգես, կասես, որ կարոտել, Մի խոսքով, բայց շատ հետաքրքիր էր, երևի իմ կյանքում ամենա սենց առանձին իրա տեղն ունեցող, իրա գույներն ունեցող պատմություններ։ Իսկ շահորնակություն լինելու է երկրորդ եթերաշրջան։ Ես կուզեի։ Թե պրոդյուսերը արդեն հրաժարվել է այս նախագծի։ Պրոդյուսերը ինձ թվում է ուզում է կախվի, լավ, դեռ կխոսենք այդ ամենի մասին, այս տարի արտավազդում դու հաղթել ես լավագույն երիտասարդ դերասանուի անվանակարգում, 5 պատմություն Սիրո մասին ներկայացման շնորհիվ այս մրցանակի արժանացար ու Կամերային թատրոնում այս տարի հոբելանական տարի ու ներկայացումներ են սպասվում նոր, մի քիչ խոսենք նաև դերասանական կարիերա այդ մասին։ Դե ամեն ինչ լավ է Փառք Աստծո, շարունակում եմ խաղալ, ներկայացումները պահանջված են, 5 պլուս 1 պատմություն ներկայացումը սիրվում է մինչև օրս, և ես մեծագույն սիրով եմ այդ դերերը խաղում, ինչ ավեսը։ Այս ապակը, սպասում է իր մրցանակը, մենք այս մասին իարկե խոսել ենք նաև եթերից, բայց ռեժիսորը կողքս էր նստած, ամեն անգամ, որ պատմում է, թե ինչ ռեակցիան ես տվել, ասում է, տես ասում է, թվացյալ պատրաստ է իրեկել, որ ստանալու, ասում է, բայց ոչ մեկ չէր նկատի, այդ աչկերիդ երկչոտությունը, որ անհավատ է իրել, որ կարող ես դու լինել հաղթողը, չնայած, որ ինձ բոլորը ասում էին, որ հավանականություն կա, ինչու ոչ, որովհետև դե լավ մարդ չպիտի այդքան ինքն իրեն չհավատա, ինչքան որ ես ինձ չէի հավատում, որովհետև մեծ հաշվով բարդ բան է մեկ ներկայացման շրջանակներում մի քանի վայրկյան պաուզայով խաղալ 6 տարբեր դերեր, 6 տարբեր ժանրերի, 6 տարբեր աշխարներից և վիճակներից, և շատերը փաստում են, որ դա ինձ մոտ բավականին լավ ստացվում է, և զարմանում են, ոնց կարելի նույնիսկ աչքերով փոխվել մի քանի վայրկյանում, և ինձ թվում է, որ այդքան էլ զարմանալի չի, որ ես վաստակել եմ, բայց ես այդ ժամանակ չէի հավատում իմ ուժերին, Դավիթ ասում է, որ անունը տասացին, սենց պտտվեցին ինձ նայեցիր, չէի հավատում, երևի ուզում էիր, որ հաստատ էի, որ հա, հենց դու ես։ Մի կարևոր բաներ է եղել Էվայի կյանքում, շատ կարևոր բան, այն բաղձալի կապույտ նշանը, որ կա Ինստագրամում, որին բոլորս ձգտում ենք, Էվան արդեն ունի։ Ինչպես ստացվեց, կպատմեք մեզ, եթե ինչ-որ հատուկ հնարներ կան դրան հասնելու, իմանանք էլի։ Այդ կապույտ նշանը նշանակում է, որ էջը դարձել է արդեն պաշտոնական, այլ ասենք այն բոլոր մարդկանց համար, որ արդեն երևի շատ երկար ժամանակ է, նոր չի, որ դա տեղի ունեցել, ուղղակի վերջերս են սկսել դրա վրա ֆիքսվել։ Ձեր հարցից մի պատմություն ասեմ, կարճ, ուն առաջ անցնենք, վերջերս իմ դերասան ընկերներից մեկը ինձ գրում եմ, ողջույն վաղուս չենք խոսել, մի հարցել, ասում եմ ասա, դու քո ծիճկան
verification-ը ստացել ես ազնիվ ճանապարհով թե անազնիվ։ Եվ դա ինձ համար այնքան ծիծաղելու այդ հարցը, անկեղծ եմ ասում։ Իսկ նա գիտեր անազնիվ ստանալու տարբերակ։ Իբրև թե փողով տարբերակ կա, ես չգիտեմ, դա անհավանական է։ Ես չգիտեմ, որ նա տարբերակ կա։ Ես էլ չգիտեմ։ Կան հետևորդներ, ավելացնելու նման տարբերակ։ Նման տարբերակ չկա։ Կարող է այսպիսի տարբերակ լինի, վճարես որևէ մեկին, ով սկսի անդադար քո համար ուղարկել հայտ, օրինակ, որ չգիտեմ, լրացնի, ի վերջո մի օր քեզ հաստատեն, երևի այդպիսի տարբերակ կա փողով, բայց որ Instagram-ին գումար վճարես ինքը քեզ տա այդ ճիճքան, այսպես հարևանու որդին մի օր շատ ծիծաղել է, որ այս պատմությունը սկսվում է հարևանու որդու մասին։ Այո, որդու մի օր, որ երիտասարդը ու շատ արագ, իսկ ես այդքան էլ արագ չեմ հեռախոսի հետ կապված, ասաց փորձենք հայտ ուղարկել, ասացի դե լավ, դե ինչի՞ սա պետք, չի լինի, ան այսպես, ինչպես միշտ չհավատացի իմ ուժերին։ Ինքը ասաց կլինի, ես լրացնեմ, արագ ասացի լրացրու, լրացրեց, այնտեղ դեռ նախքին տարբերակում այս հիմա կարծեմ հարցերը ավելի են շատացել, քիչ էր, մի քանի հարցեր, կծում է իր ID-ն կամ պասպորտըդ եւ նաեւ ինչ մասնագետ ես, մենք նշեցինք, որ այլ մասնագետ եմ, որտեվ չկար դերասան եւ դերասանուի նշումը, եւ անմիջապես հաջորդ երեկոյան ես նույնիսկ չէի տեսել, որ ունեմ արդեն նշանը, զանգ ստացա Դավիթից, հենց մարդուց, ով լրացրել էր, ընկերոս որդուց, ասում ես շնորհավոր, ինչով է սա, ո՞ն ասեմ, ինչը, ասում ես դրել են ճիճկան, բան բացեցի, տեսա, որ դրել են։ Շնորհավորում ենք նույնպես, ու թող չկարևորել։ Կապույտ նշանը քեզ բերի, երևի մեկ էլ դրանից 5-6 տարի առաջ Անին մեր թատրոնի ասաց՝ «Արի հայտ ուղարկենք», 6 կամ ավել ինքն էլ ուղարկեց, ես էլ ուղարկեցի, չեղավ։ Ես հասկացա, որ այնպես չի, որ դա ինձ համար մի կարևոր բան է, երբեք չէի մտածել այդ ուղությամբ, անկեղծ, մինչև իր ստիպելը ես, բայց դա շատ կարևոր բան է, հա։ Կարևոր է այնքանով, որ քեզ գուցե այս կապույտ նշանի շնորհիվ նկատեն նաև այլ երկրներում եւ դու արդեն հեղինակավոր փառատոների մասնակցես, նկարահանվես մեծ ֆիլմերում կամ մեծ բեմերում ներկայանաս, շնորհակալություն ենք հայտնում քեզ, որ առավոտը սկսեցիր մեզ հետ, մենք շատ ուրախ ենք, որ դու վերադարձար ու այդ բոլոր դժվարությունները հաղթահարելով այստեղ այսօր այստեղ ես, այո։ Իդեպ Եվա Յարգացները հենց այսօր 20:30-ին երեկոյան առաջնալիքի եթերում կարող եք դիտել, որովհետև շաբաթ օրերն է, ծովը հայերեն է եթերում։ Այո, ամեն շաբաթ բաց չթողնեք, եւ ծովերը միշտ առեղծված են, չգիտես ինչի սպասես, չէ՞։ Մեկ է տեսարնավը կարող է անհետ կորչել։ Ու այդպես է հետը։ Դու ես հետը, ամեն բան։ Այդպիսի դեպքերը քիչ չեն, որպես ապացույց ունենք պատրաստած տեսանյութ, խնդրա։